Fortuna'yı yatırım ile aşkatanın şarunakum olarak lehetfakana gılxavor togarkmamb parevdes. Եվ այսպես Հայաստանի առաքելական Սուրբի Եկեղեցու գուգարած թեմից իզարնակ ճամբարում շարունակում են իրենց ամառային հանգիստն անցկացնել հարյուրավոր երեխաներ, ինչպես Լոռու մարզից, այնպես էլ Արցախից։ Այսօրվա հանդիսավոր հարարողության մանրամասները Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Գուգարած թեմից իզարնակ ճամբարում կայացավ ճամբարի 4 հերթափոխի հանդիսավոր միջոցառումը, որին ներկա էին Գուգարած թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը, Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ճամբարի բարերարները։ Ճամբարականները բարերարներին և հյուրերին դիմավորեցին աղուհացով, որից հետո վերջիները շրջեցին տաղավարներով, որտեղ ճամբարականների լավագույն նկարներն ու ձեռագործ աշխատանքներն էին ցուցադրված։ Ինչպես Հայաստանի Հանրապետության հիմնը ազդարելով միջոցառման սկիզբը, ավելի քան 220 երեխա Վանաձորից, Ստեփանավանից, Ալավերդուց, Տաշիրից, Աղթալայից, Գուգարքից, Մեծավանից, Դսեղից եւ Շահումյանից, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից եկել էին այստեղ անցկացնելու իրենց ամառային հանգիստը։ Մեկ շաբաթվա ընթացքում երեխաները սովորում էին հայկական ավանդական երգն ու պարը, տարաբնույթ դասընթացների միջոցով հմտանում իրենց ունակությունների մեջ, ավելի խորացնում իրենց գիտելիքները հայրենիքի մասին, բացի այդ ամենը երեխաների համար կազմակերպվել է հետաքրքիր հրաշալի խաղեր, ինչպես ժամանցային, այնպես էլ ուսուցողական բնույթի։ Հետամուտ ենք, որ մեր սերունդները աջեն, զորանան ու զարգանան ազգային ոգով։ Ազգային ոգով զարգանալու համար երեխաների կրթելու դաստիարակել է պետք։ Եթե չես կրթում եւ չես դաստիարակում, ինքնահոսքի մատնելով սերունդներին, երբեք չես ստանա ազգային երգիր, պետություն եւ ոչ էլ կրթություն։ Ուստի պետք է երեխաներին նախ եւ առաջ համապատասխան ծրագրերով, ազգային ծրագրերով կրկին շեշտունեն կրթելու դաստիարակել։ Լոռու մարզպետանը սերտ համագործակցում է ճամբարի հետ։ Վերջին տարիներին մարզպետ Արթուր Ալվանյանի հովանավորությամբ Արցախից մի խումբ երեխաներ գալիս են մարզկենտրոն իրենց հանգիստը անցկացնելու համար։ Այս տարի ևս Մարտակերտի շրջանից 15 երեխա արդեն ավարտում են իրենց հանգիստը լոռվա չքնաղ բնության գրկում։ Շատ հրաշալի ճամբար է։ Մենք այստեղ եկանք հանգստանալու, ամբողջ օրը լավ անցավ, ամբողջ շաբաթ։ Սովորեցի շատ երգեր, պարեր, զբաղվում ենք նկարչությամբ, ձերքի աշխատանքով։ Թալիշից երեխեք կային, Ղարաբաղից ծանոթացանք, նաև Երևանից։ Գնում ենք խմբակների կրունկ, նկարչության խմբակ, որտեղ մեզ սովորեցում են նկարել, և լավագույն նկարիչները գնում են ցուցահանդես, որտեղ կազմակերպվեց, նկարում են տարբեր նկարներ։ Ես նկարելուց որ լավ չեմ, բայց փորձել եմ նկարել։ Ամեն ինչ եմ սովորել, երգել, պարել, խաղալ, ֆուտբոլ, ամեն ինչ։ Սաղ էլ դուր ա եկել, բոլորն էլ լավն էին, Մարտակերտից էր, Թալիշից էր, Ստեփանավանից, շատ մարդկանց հետ տարոցացանք ու ինձ շատ դուրս եկա մարդիկ։ Ամեն ինչ սովորել են երգել, պարել, խաղեր։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, կարևորելով երեխաների ամառային հանգստի կազմակերպումը, նշեց, որ ճամբարը մեծ կարևորություն ունի երեխաների ռազմահայրենասիրական, հոգևոր և մշակութային զարգացման առումով։ Բացի այդ, երեխաներն ովքեր Մարտակերտից են եկել ու պետք է գնան, մենք մեր մարզում ունենք թալիշաբնակներ, որոնք հայմնադրելյան պատերազմի օրերին եկել են մեր Լոռու մարզ, մինչև իրենց տների հարցը լուծվի, կարգավորվի, այդ երեխաները նույնպես այսօր գտնվում են այս ճամբարում և հանգստանում են։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ մեր օրերում շատ կարևոր է երեխաներին ճիշտ դաստիարակելը, ուստի այդ գործում օգնում են նախակրթարանները, դպրոցները, ինչպես նաև ամառային ճամբարները, որտեղ երեխաները նախ և առաջ լավ ժամանակ են անցկացնում։ Բոլոր երեխաները գալով իրարից հայրենասիրություն են սովորում, իրար հետ շփվում են, որը նաև կարող է վաղը մյուս օրը նրանք ընկերներ դառնան, մտերիմներ, հարազատներ, և երեխաներին բերել, համախմբել, մի ծածկի տակ պահել, մի սեղանի վրայից օգտվելու, հաց ուտելու այդ կուլտուրան, դա շատ-շատ մեծ գաղափար է, շատ մեծ ձև է, որը հենց ճամբարը կարող է կազմակերպել։
Հանդիսավոր տողանի ժամանակ Գուգարաստանի առաջնորդն ինօրնության խոսն ուղեց բոլոր ներկաներին, շնորհավորեց միջոցառման կապակցությամբ, ապահովելով բարերարներին նրանց հանձնեց նվերներ։ Եվ այս տարվա 4-րդ հերթափոխին իր օգնությունը ցուցաբերեց, իր ձեռքը մեկնեց Էդմոն Էվոյանը, որը խաչքավոր էր 2016 թվականին Սուրբ Գրիգոր Նարեկացու եկեղեցու։ Նա ցանկություն հայտնեց, որ այս տարի էլ կուզենա օգնել ճամբարականներին։ Անցյալ տարի ևս նա օգնեց շենքի վերանորոգման հարցում։ Այս տարի էլ արդեն հանգստանալու համար երեխաների թվով շուրջ 221 երեխաների։ Բաշա Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա Լոռմարզային հեռուստաընկերությունը Մոլորակ լրատվականի շրջանակներում մեկնարկում է մի նախագիծ, որը միտված է վանաձորցիների միջոցով բացահայտել Սիրո քաղաքը. Անհատներ, հայրենանվեր գործունեություն և քաղաք, որը չենք լքում, որովհետև սիրում ենք։ Մի խոսքով, ռեպորտաժների շարքի առաջին պատումը Վանաձորը սրտում, Փափա Գալոյան։ Ավելի քան 1000 կտավի հեղինակ Փափա Գալոյանի աշխատանքներում բնությունն ու մարդիկ են։ Կյանքն է ալոյանական գույններով ու տաղանդավոր վանաձորցու ձեռագրով։ Լորին Ալոյանի համար ներշնչանքի աղբյուր է, ծննդավայր կիրովական, իհարկե, իր առանձին ու կարևոր նշանակությունն ունի։ Ալոյանն ու վանաձորը իրար հետ նույնքան համերաշխ են, որքան նկարչի վրձինն ու կտավը։ Վրձին, որը դեռ երկար պետք է ծառայի Ալոյանի մտքին, և կտավ, որի վրա մշտապես պետք է արտացոլվի վանաձորի անցյալն ու ապագան։ Իմ քաղաքը շատ-շատ եմ սիրում, որովհետև այն բնությունը, որ ունենք մենք, այդ ամեն ինչը նստած է իմ հոգում։ Առանց դրա անհնար է ինձ համար ապրել։ Փափա Գալոյանը դպրոցին զուգահեռ սովորել է Վանաձորի Գեղարվեստի դպրոցում, ավարտել է Երևանի Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի գեղանկարչության բաժինը։ Աշխատել է հանրակրթական դպրոցներում որպես նկարչության դասատու, գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում որպես կերպարվեստի ուսուցիչ, խմբավար, այնուհետև փոխտնօրեն։ Նկարիչների մի շարք միությունների անդամ է, 2011 թվականից նշանակվել է Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն, հրապարակվել է Փափա Գալոյանի անթեղ բանաստեղծությունների գրքույկը։ Ալոյանը պարգևատրվել է մշակույթի նախարարության ոսկե մեդալով, նա անհատական ցուցահանդեսներ է ունեցել ինչպես Վանաձորում և մայրաքաղաքում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս։ Հայաստանի Հանրապետության Նկարիչների Միության Լոռու մարզի նկարիչների բաժանմունքի նախագահն է։ Ալոյանի հագեցած կենսագրությունից այս դրվագները լավագույնս բնութագրում են նկարչի անցած ուղին։ Կյանք, որը Ալոյանը ապրել է Վանաձորում առանց մտածելու այն լքելու մասին, չնայած այն բանին, որ աշխարհի տարբեր երկրներում ապրելու հնարավորություն է ունեցել։ Երբ որ ընդունվել էի Երևանում, արդեն առաջ կուրս էի, շաբաթը մեկ անպայման գալիս էի առաջ տարին, գալիս էի ոչ թե չնեղանան ոչ մեկը, ոչ թե հարազատներից էի կարոտում, ավելի շատ կարոտում էի մեր քաղաքի իրեն բնությամբ։ Ամբողջ մանկությունը անցել է անտառներում, Վանաձորի, Կիրովականի սարերում,
են ամեն առաջի գառնան առաջի ծնցաղիկից սկսած մինչև ուշ աշուն բնության մեջ եմ ապրել։ Փափագավոյանի պատկերացմամբ Հայաստանը հաստաբուն ծառ է, իսկ Վանաձորը բերքառատ ճյուղ, որը խնամքի կարիք ունի։ Հաճախ շատերը քննադատում են բացասական մի շարք երևույթներ առանց մտաբերելու պարզ ճշմարտությունը, որ ծառը պետք է ջրել, բայց տիրոջ նման։ Եթե տիրոջ նման մտածենք, քաղաքը կլինի մերը, փողոցը կլինի մերը, ամեն ինչ կլինի մերը, եւ մենք եթե մերն է, այլևս երբեք չենք կերտուտի։ Որովհետեւ այ տեսեք, մենք շենքեր ունենք, որ շքամուտքերը մտնում ես, կեղտոտ է, վատ է, բայց համեզված է, որ շքամուտքում ապրող մարդկանց տները մտնես, կեղտոտ չի լինում, ակուր կլինի։ Այդ կուզենայի, որ բոլորս ըմբռնեինք, որ շքամուտքն էլ ա մերը, ու երբ որ ամեն ինչ կզգանք, որ այդ ամեն ինչը մերն ա, տեր կլինենք, տիրոջ նման կմտածենք, ամեն ինչ լավ կլինի։ Այն ժամանակ ինչ էլ որ բացասական բաներ կլինի, մենք նորից տիրոջ նման մտածելով կողենք ու կողորտենք։ Ուստի պետք է լինել խելոք մեծերից դասեր քաղելու համար և հանճարեղ, որպեսի սովորեցնեն փոքրերը։ Այո, Վանաձորի տերը վանաձորցին է, այն վանաձորցին, ով արմատից հեռու չի գնում։ Որպես ավանդ արդեն ավակ սերնդի ներկայացուցիչ, ինչպես մեր ավակներն էին մեզ երիտասարդ ժամանակ խորհուրդ տալիս, մենք նույնպես որոշակիորեն խորհուրդ ենք տալիս, որ արմատից հեռու չգնան։ Այն ինչ արմատի հետ է կապվում, արմատի վրա լավ է աճում, կարող են նույնիսկ տարօրինակ թվա, բայց մենք ավակներս, նաև երիտասարդներից շատ բան ունենք սովորելու այսօր։ Ես չեմ խուսափում նաև երեխաներից կարելի է սովորել, եթե կարողանաս։ Արդյոք դա համեստություն չի։ Չէ, չէ, որովհետև հասնել մանկական այդ մաքրության, այդ անկեղծությանը շատ հանճարեղ պիտի լինես, որ կարողանաս հասնես այնտեղ։ Ումինչ ալոյանական գույններով վրձինը ծառայում է նկարչի մտքին, ուրվագծվում է Վանաձորի վաղվա օրը։ Ուտաստված, որ մեր համբերությունն էլ բավարարի ու կարողանանք երկրի ոտքի կանգնացնենք, մենք էլ այդ երկրի հետ ոտքի կանգնենք։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, տեսնում եմ Այլ թեմաներ, մոլորակը շարունակում է հարցումներ անցկացնել սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին։ Հերթական օրը առաջարկվող տեսանյութում։ Ճիշտ ասած չէ։ Քիչ թե շատ։ Գիտեք երբ է տեղի ունենալու։ Սեպտեմբերին կարծեմ։ Գիտեք երբ է տեղի ունենալու։ Հոկտեմբերի 2-ին։ Տեղեկություն ունենք։ Գիտեք երբ է տեղի ունենալու։ Ես սկզբում գիտեի, որ սեպտեմբեր ամսին պետք է լինի։ Ինչպեսին պիտի լինի համայնքի ղեկավար, ինչ որակներ պիտի ունենա։ Նորմալ մարդկային։ Ազնիվ։ Ինչպեսին պիտի լինի քաղաքապետ, ինչ որակներ պիտի ունենա։ Նորմալ մարդկային։ Շատ ընտիր, շատ ընտիր պիտի ունենա քարտակար քաղաքապետ։ Առաջին պիտի հումանիստ։ Ազնիվ, նվիրված հայրենիքին, աչքը կուշտ։ Ասացինք արդեն, առաջին հերթին պիտի սիրի հայրենիքը, նվիրված լինի իր ժողովրդին, իր ազգին։ Խոստումներ չտան ու մնան խոստումներ։ Այո, սուտ խոստումներ չտան։ Կուսակցական պատկանելիությունը կարևոր է։ Դե չգիտեմ, այդքան էլ տեղեկացված չեմ։ Չէ ասի։ Չէ, չէ, կարևոր չի։ Միայն կարողանան քաղաքի համար նորմալ շնորհքով աշխատեն, որը եւ կախված է ընդհանուր աշխարհի դրությունից, աղջիկ ջան, թող խաղաղ լինի հատկապես Հայաստանը։ Այժմ հայտարարություններ։
Հայաստանի Հանրապետության ոստիկանության Լոռու մարզային վարչության Վանաձոր քաղաքի տաոնի բաժինը հայտնում է, որ ոստիկանության Վանաձոր քաղաքի տաոնի բաժնի կողմից որպես անհայտ կորած հետախուզվում է Կայանե Համլետի Մկրտումյանը, ծնված 1990 թվականի հոկտեմբերի 22-ին, բնակվում է Երևան քաղաքի Դավիթ Հաշեմ 4 փողոցի 3-րդ տանը։ Կայանե Մկրտումյանը 2016 թվականի օգոստոսի 3-ին ժամը 17:00-ի սահմաններում դուրս է եկել Վանաձոր քաղաքի տաոն 2 ԽՇՀ 3 7 շենքի 14 բնակարանից և մինչև այժմ նրա գտնվելու վայրը անհայտ է։ Արտաքին նշաններն են. Հասակը 165-ից 170 սանտիմետր, մազերը մուգ շականակագույն երկար, նիհարավուն կազմվածքով, օվալաձև դեմքով, քիթը մեծ ուղիղ, աչքերը շականակագույն, հոնքերը ուղիղ։ Հայքին եղել է աղյուսագույն կարճաթև շապիկ, երկնագույն ջինսետաբատ, սև կաշվե կոշիկներ։ Տեղեկությունների մացողները կարող են զանգահարել 0322-202-02, 102-222-3788, 0322-448-87, 041-55-66-66 հեռախոսահամարներով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի աշխատակազմից հայտնում են, որ Թումանյանի տարածաշրջանի մանկապարտեզներին պատգամավորի կողմից հատկացված սննդամթերքի բաշխումը կսկսվի օգոստոսի 10-ին ժամը 12-ից Ալավերդու Սարահարթ թաղամասի մշակույթի տանը։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 14-25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 19-30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 17-26 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 17-27 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 19-30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 21-31 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 9-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 1-2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։